Մշակույթ ավետողը Գագիկ Գաբրելյան Նրան մշակութային ոլորտում ճանաչում էին բոլորը։ Նա ապրում ու շնչում էր արվեստով, ստեղծում էր բարձրարժեք մշակույթ, կյանքով լեցուն էր, աննկարագրելի բարի, ուներ յուրահատուկ հումոր, իր հայրենիքի մեծ նվիրյալ էր։ Գագիկ Գաբրելյան Это человек, который был послом культуры в России. Гагик Габрилян был основоположником культурной дипломатии в армяно-российских отношениях. Молодой, полон сил, влюбленный в жизнь, невероятно активный. О нем даже можно сказать человек-оркестр. Он был одним из главных людей, особенно то, что касалось культурной сферы. Я никогда не думала, что когда-нибудь напишу книгу о Гагике. И вот этот час настал. Эта книга – мои воспоминания о нем, мои беседы с ним о семье, любви, созидании. Говорят, семья – это когда не просто живут вместе, а живут друг для друга. Мы так и жили друг для друга и для наших детей с любовью. Доверием, юмором. А разве бывает другая семья? Иначе мы себе не представляли. Вопрос, который я себе часто задаю. А кем Гагик все-таки был? Знатоком культуры, музыки, искусствоведом, историком, организатором? Գագիկ Գաբրելյանը ծնվել է 1952 թվականի մայիսի 22-ին Երևանում։ Նույն օրն է ծնվել նաև աշխարհահռչակ շանսոնյե Շարլ Ազնավուրը, այդ փաստով Գագիկը շատ էր հպարտանում։ Նա սովորել է Երևանի թիվ 47 միջնակարգ դպրոցում, միաժամանակ հաճախել է Ալեքսանդր Սպենդիարյանի անվան երաժշտական դպրոց։ Ավարտելուց հետո ուսումը շարունակել է Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետում։ 1987 թվականին Գագիկ Գաբրելյանի կյանքում երկու կարևոր իրադարձություն տեղի ունեցավ։ Նա ավարտեց երկրորդ բարձրագույն ուսումնական հաստատությունը կինոմատոգրաֆիայի համառուսական պետական ինստիտուտի կինոարտադրության ֆակուլտետը։ Դրանից հետո Մոսկվայում նա ծանոթացավ իր ապագա կնոջ Անահիտի հետ։ Նրանց ծանոթացրեցին ընդհանուր ընկերները։ Ճակատագրական հանդիպումը տեղի ունեցավ ապրիլի 19-ին Սուրբ Հարություն տոնին Մոսկվայի Սուրբ Հարություն հայկական եկեղեցում։ Этот день был необычным вдвойне, так как в этот год армянская апостольская и православная церкви отмечали Святую Пасху в один и тот же день. Сам Бог благословил нашу встречу. После первого знакомства через 2 недели мы уже подали заявление в ЗАГС. Тогда Гагик был представителем Кускино Армении в Москве, работал с известными режиссерами и актерами. Я работала в гематологическом научном центре в Москве. Свадьба прошла в 3 столицах – в Ленинакане, Ереване и Москве. Первая – в моем родном городе Ленинакане, в отцовском доме. Наши родственники с 2 сторон впервые увидели друг друга и ленинаканский юмор придал свадьбе особый шарм. Меня начали хвалить. «Вам очень повезло», – говорила Людмила, жена моего брата Эдуарда. «Наша Анаит – круглая отличница, прекрасный врач, человек с большой буквы». Сторона Гагика не осталась в долгу. А наш Гагик – ходячая энциклопедия. Слава Богу, что не летающая тарелка, сострил мой братайк. Как же любил Гагик рассказывать за столом эту историю. Ընտանեկան կյանքն իր հիանալի պտուղները տվեց, ծնվեցին Գայանեն և Տիգրանը. Он был семейный человек, он любил свою семью, свою жену. Если сильно, и
Для меня встреча мамы и папы – это еще одно доказательство существования Бога. Такие непохожие, они подошли друг к другу на все 100%, стали действительно половинками одного целого. Для папы главным была семья. У нас с ним были доверительные отношения, и можно точно сказать, что мы с ним были друзьями. Благодаря ему я полюбила мир искусства, и он стал для меня такой же родной средой, как и для него. Папа оставлял настолько яркое впечатление на людей, что даже те, кто видел его один раз, запоминали его на всю жизнь. I know the time will come, when you'll be taken from me. I've watched you growing up, with every passing day. I know the time will come, for life will soon demand it. Юрий Арамайс всегда говорил по поводу Гаги, он умный и очень хороший человек. Что поражало меня в этом человеке, вот, знаете, всегда улыбка на лице, всегда доброжелательные отношения, всегда человек старался людям помочь. Он действительно был редкого человеческого обаяния, редкого умения дружить, редкой доброты и готовности прийти в любую минуту на помощь. Ծայրաստիճան բարի եւ լուսավոր անձնավորություն էր Գագիկը. Он всегда нас очень во многом поддерживал. Был отзывчивым, добрым, помнил все дни рождения близких, детей. А ещё где մեկը որ Գագիկի մասին պատմանասը. 1988 թվականին Գագիկն աշխատանքի անցավ Մոսկվայում նոր բացված ՀԽՍՀ մշակույթի նախարարությանը կից Հայաստանի մշակույթի կենտրոնում։ Նա սկսեց ներկայացնել Հայաստանը Մոսկվայում։ Բարդ, անհանգիստ փորձություններով լի ժամանակաշրջան էր։ Տարին սկսվել էր ողբերգությամբ։ Փետրվար ամսին Ադրբեջանի Սումգայիթ քաղաքում սկսվեց հայկական ջարդը, հետո տեղի ունեցավ Սպիտակի երկրաշարժը։ Այդ ամենին հաջորդեցին Բաքվի իրադարձությունները։ Для страны, тяжелый год для Армении. Это был тот период, когда в Москву хлынули сперва беженцы, а затем жертвы землетрясения. Тогда он работал в Госпредстве Армении, директором культурного центра. Я помню этот период, как беженцы спали на полу в Госпредстве. Я знаю, что беженцы жили и у них дома. Մշակույթի կենտրոնում սկսվեց բարդ, բայց բուրըն ստեղծագործական աշխատանք։ Սկսել պետք էր զրոյից, բարի բուն իմաստով։ Գագիկի ձեռքով նկարված ձևաթղթերի առաջին էսքիզները մինչ օրս պահպանվել են։ Այն ժամանակ 1988 թվականին մշտական ներկայացուցչությամբ Մշակութային կենտրոն ուներ Խորհրդային Միության միայն երկու երկիր՝ Հայաստանն ու Վրաստանը։ Այդ երկրների առաջին համատեղ միջոցառումը Սերգեյ Փարաջանովի «Աշիկ քերիբ» ֆիլմի ցուցադրություններ կինոյի տանը։ Կազմակերպչական գործում ակտիվ մասնակցություն ունեցավ նաև Գագիկը։ Այդ օրվա հետ կապված մի հետաքրքիր պատմություն կա։ Փարաջանովը դիմել է Գագիկին, ասել է, որ ուզում է անակնկալ կազմակերպել, բայց դրա համար պետք է գտնել խոհարարությունից լավ հասկացող մեկին։ Գագիկը միանգամից առաջարկել է իր կնոջ Անահիտի թեկնածությունը։ Гагик позвонил домой и официальным голосом произнес: «С вами сейчас будет говорить Сергей Параджанов». Я подумала, что это шутка, но нет. На том конце трубки действительно был сам Параджанов. «Мадам, записывайте. Орехи, фундук, миндаль отдельно замочить в кипятке. Держать 2 часа, затем подсушить в духовке. При 50 градусах. Изюм мить только в холодной воде и сушить полотенцем». И положил трубку. На следующее утро принесли по 5 килограммов каждого вида орехов и изюм. Я сделала, как положено. Вечером в дом кино в фойе я видела, как молодые девушки и парни в армянских и грузинских национальных костюмах ходили с подносами и угощали гостей моими орешками. По-армянски – чаразом. Параджанов захотел увидеть меня, чтобы поблагодарить. Когда он заметил, что я в положении, у него округлились глаза, и он сказал: «Ничего в мире нет прекрасной беременной женщины, поэтому орехи получились такие вкусные. Кто у вас? Девочка? Она уже человек искусства.
Իսկ այդ ընթացքում նրանց կողքին կանգնած Գագիկի հայացքը հպարտորեն ասում էր. «Իմ կինն է»։ Տեսարանը հիշեցնում էր «Հարսնացուն հյուսիսից» հայտնի ֆիլմի այն դրվագը, որտեղ Մուրադը հպարտանում էր իր կնոջով, երբ նա ցույց էր տալիս կովկը թելու ճիշտ ձևը։ Скоро родилась наша дочка Гаяны и выбрала ту специальность, которую ей пророчил Параджанов. Мы прошли долгую, большую жизненную дорогу. Начиналось в этом же здании в 1992 году. Я, как молодой специалист, был принят на работу в то время еще в постоянное представительство Армении. А он здесь уже давно работал, руководил культурным центром. Опытный, влиятельный, известный человек в московской армянской общине и в армянских кругах. И вот мы здесь, в этом здании, познакомились, и, можно сказать, с уверенностью он был моим наставником. В каком-то смысле он занимался культурой, это отдельное подразделение, продвигал армянскую культуру. Երաժշտության սիրահար Գագիկը պաշտում էր Արամ Խաչատրյանի ստեղծագործությունները։ Նա միշտ ասում էր, որ աշխարհի մշակութային ոսկե ֆոնդում ներառվող Արամ Խաչատրյանի ստեղծագործություններն անմահ են։ Դրանք հավերժ հնչելու են աշխարհի ամենահայտնի դահլիճներում։ Դեռ 1993 թվականին, երբ Հայաստանի համար դժվար շրջան էր, Ռուսաստանի տարածքում Արամ Խաչատրյանի 90-ամյակին նվիրված միջոցառումների կազմակերպչական աշխատանքներում Գագիկն ակտիվ մասնակցություն էր ունենում։ Ամբողջ տարի հնչում էր Արամ Խաչատրյանի երաժշտությունը. «Սպարտակ», «Գայանե», «Դիմակահանդես», «Ուրախության ձոներք»։ Ես հիշում եմ, թե ինչ մեծ խանդավառությամբ և ինչ բարձր պրոֆեսիոնալիզմով նա կազմակերպեց Արամ Խաչատրյանի ծննդյան 90-ամյակը, և մենք նրա հետ միասին, ես և մասամբ հետո միացավ Սվետլանան Ավազարդյանը, մեր փայլուն դաշնակարուին, ուրեմն տոնեցինք Արամ Խաչատրյանի ծննդյան 90-ամյակը Մոսկվայից մինչև Իրկուտսկ։ Հրճակավոր կոմպոզիտորի տղան Կարեն Խաչատրյանը բարձր էր գնահատում Գագիկի գործունեությունը և նրան շատ էր վստահում։ Կարեն Խաչատրյանը Գագիկին պաշտոնապես խնդրեց ստանձնել Արամ Խաչատրյան մշակութային հիմնադրամի ղեկավարի պաշտոնը։ Հետագա տարիներին կոմպոզիտորի երաժշտությունը սկսեց հնչել կոնսերվատորիայի մեծ դահլիճի բեմում, շքասրահում, Կրեմլի պալատում, երաժշտության տանը։ Գագիկ Վարշակովիչ возглавлял фонд имени Хачатряна в Москве, и на юбилей Арама Ильича мы объездили много российских городов. Это выступления с разными оркестрами, с разными дирижерами, разные залы, и каждый раз его поддержка была неоценима, и это очень хорошо помню. 2003 թվականի փետրվար ամսին տեղի ունեցավ կոմպոզիտորի հուշատախտակի պաշտոնական բացումը։ Իսկ 2006 թվականի հոկտեմբերի 31-ին Մոսկվայի կոմպոզիտորների տան բակում տեղադրվեց Արամ Խաչատրյանի հուշարձանը։ Я помню, как Гагик всё время думал, чтобы памятник был бы Араму Ильичу Хачатуряну в Москве. И мы с ним смогли добиться этого сегодня, где жил Арам Ильич Хачатурян. Это Брюсов переулок, это центр Москвы, это где дом композиторов России. Գագիկը մեծ ոգևորությամբ և խանդավառությամբ մասնակցեց նաև մեծ կոմպոզիտորին նվիրված միջազգային մրցույթի ստեղծմանը։ Я помню, когда мы решили с Гагиком Габрилляном создать в Армении международный конкурс имени Арама Ильича Хачатуряна. Я помню, как Гагик Габрилян говорил: если будет и в Москве, и в Ереване, то мы потеряем, потому что масштабы России совершенно другие, и мы не сможем так провести. Надо, чтобы это было бы только в Армении. В Москве приняли решение, что это будет только в Армении, и они будут нам помогать. Он как ребенок радовался, говорил, что мы победили. Вот сейчас посмотри, что будет. Он стал одним из основоположников создания международного конкурса имени Хачатуряна. Հիշում եմ Գագիկի այցելությունները Երևան նվիրված Արամ Խաչատրյանի միջազգային մրցույթներին. Արդեն զգացվում էր էլի, որ ես մարդը նորից եմ կրկնում, ինքը իր այությամբ մշակույթի մարդը։ Ասեմ, չասեմ, Ջուլիետ Ալեքսանյան։
2021 թվականի հունիսի 12-ին Երևանում Արամ Խաչատրյանի անվան 17-րդ միջազգային մրցույթի պաշտոնական փակման ժամանակ արարողության մասնակիցներից մեկը Էկտոր Աստարտանիսը արժանացավ Գագիկ Գաբրիելյանի անվան հատուկ մրցանակի։ Խաչատրյանի անվան միջազգային մրցույթի բարեկամ Գագիկ Գաբրիելյանի անվան հատուկ մրցանակ։ Մրցույթի առաջին փուլում Արամ Խաչատրյանի Սպարտակի եւ Ֆրիգիայի Ադաջոյի լավագույն մեկնաբանության համար։ Դահլիճում գտնվողները հոտնկայս ծափահարեցին եւ հարգեցին Գագիկի հիշատակը։ Ապրելով Մոսկվայում Գագիկը հայրենիքի հետ կապն ամուր էր պահում։ Ուժերի ներածին չափով օգնում ու աջակցում էր։ 2010 թվականի նոյեմբերի 26-ին հայկական աշխարհ հաղորդման շրջանակներում Երևանի, Մոսկվայի, Լոս Անջելեսի եւ Բեյրութի միջև հերոստակամուրջ կազմակերպվեց։ Այն նվիրված էր անկախ Հայաստանի նոր հիմնի ընտրությանն ու ստեղծմանը։ Գագիկն առանց վարանելու համաձայնեց մասնակցել հաղորդմանը։ Նա ամեն հարցում ուզում էր օգնել իր հայրենիքին ու ժողովրդին, օգնում էր ինչով կարող էր։ Հաղորդման հյուրն էր նաեւ հայտնի կոմպոզիտոր Կոնստանտին Աղապարոնի Օրբելյանը։ Նա և Գագիկն ասում էին, որ հայ ժողովրդի համար խաչատրյանական ստեղծագործություններից ավելի վեհ երաժշտություն չկա։ Պնդում էին, որ նոր հիմնի համար պետք է օգտագործել Արամ Խաչատրյանի դերևս 1944 թվականին Խորհրդային Հայաստանի հիմնի համար գրված երաժշտությունը։ Խաչատրյանի երաժշտությունը մրցակցությունից դուրս է։ Արամ Խաչատրյանի երաժշտությունը չպետք է փոխել։ Արամ Խաչատրյանի երաժշտությունը միշտ կա և նա կհաղթի։ Գագիկի սերն Արամ Խաչատրյանի երաժշտության հանդեպ մեծ էր, բայց Առնո Բաբաջանյանի ստեղծագործությունները նա պակաս չէր սիրում։ Արվեստում նրանք միմյանց նման էին, մեկն ուսուցիչն էր, մյուսը աշակերտը, երկուսն էլ ժողովրդական արտիստ էին։ Գագիկի և նշանավոր կոմպոզիտորի որդու Արայիկ Բաբաջանյանի հետ ընկերությունը սկսվեց դեռևս 80-ական թվականների վերջում։ Իսկ 1990 թվականին ստեղծվեց Առնո Բաբաջանյանի հիշատակին նվիրված հիմնադրամը, նախագահը Բաբաջանյանի որդին էր, Գագիկը տնորենը։ Նրանց միավորում էր ոչ միայն աշխատանքն, այլև ամուր ընկերությունը։ Արայիկը Գագիկին հաճախ էր հյուրընկալվում։ Նրանց առաջին համատեղ աշխատանքը Միության տան Սյունազարդ դահլիճում կայացած հոբելյանական համերգն էր։ Այն շատ լավ անցավ։ Դրան հաջորդեցին մի շարք այլ միջոցառումներ։ Հետագա 20 տարվա ընթացքում հիմնադրամի նախաձեռնությամբ մեծածավալ համերգներ կազմակերպվեցին Մոսկվայի մի շարք դահլիճներում, Կրեմլի պալատում, Պետական կոնսերվատորիայի մեծ դահլիճում, Կինոյի տանը, Ռոսիա համերգային դահլիճում։ ԵՐԿՈՒՀԱԶԱՐՎԵՑ թվականը Ռուսաստանում հայտարարված էր Հայաստանի տարի։ Երկրի տարածքում նախատեսվում էր լայնածավալ մշակութային ծրագիր անցկացնել։ Այդ տարվա ընթացքում Ռուսաստանի 60 տարածաշրջանում 300-ից ավելի միջոցառում տեղի ունեցավ։ Ռուս ժողովրդին ներկայացվեցին Հայաստանի սիմֆոնիկ նվագախմբերը, ցուցադրվեցին հայկական թանգարաններից բերված ցուցանմուշներ և դրամատիկ թատրոնի ներկայացումներ։ Այդ բոլոր մեծ միջոցառումների գործադիր տնորենը Գագիկն էր։ Նա գլխավորեց և տարվա բացման արարողությունը, որը տեղի ունեցավ հունվարի 22-ին Մոսկովյան Կրեմլում, և փակման արարողությունը, որը կայացավ դեկտեմբերի 2-ին Սանկտ-Պետերբուրգի Եկատերինյան պալատում։ Գագիկը ներկա էր գտնվում նույնիսկ միջոցառումների փորձերին, զբաղվում էր կազմակերպչական բոլոր գործերով։ 2015 թվականի մայիսի 23-ին հայ-ռուսական մշակութային կապի ամրապնդման գործում ունեցած մեծ ավանդի համար Գագիկ Գաբրիելյանը երախտագիտության պետական շքանշան ստացավ։ Նա պարգևատրվեց մշակույթի զարգացման գործում ունեցած անձնական մեծ ներդրումի, երկար տարիների նվիրված և արդյունավետ աշխատանքի համար։ Ավելի վաղ Գագիկը Սփյուռքի նախարարության կողմից պարգևատրվել էր Կոմիտաս շքանշանով։ Այն նրան տրվել էր Հայաստանի և հանրության համար բացառիկ արժեք ստեղծելու համար։ Это человек, которого брали на расхват. Он знал всех музыкантов, он знал, откуда кого приглашать. Он удивлял всех своим знанием музыки. Он большой любитель и знаток классической музыки. Это был человек просто с энциклопедическими знаниями. У тебя не мозг, а компьютер, причем сверхкомпьютер, компьютер будущего. Столько вмещается там информации. Я, обращаясь к нему, говорил: «Ты армянский Google». Он был незаурядный человек,
владеющий информацией, знал всех, детализированно понимал и давал прогнозы. И вот это не стоит вам делать. Вот тогда лучше сделайте именно так, организуйте именно так. Очень многих знал, и везде к нему почет, уважение, хорошие отношения. Папа давал нам много информации, а я каждый раз удивлялась, как в человеческом мозге мог умещаться такой объем знаний. Свое прозвище «Ходячая энциклопедия» он получил не зря. Терабайты памяти в его голове были наполнены самой различной информацией, которая поражала даже самых искушенных знатоков культуры, науки, географии, истории. Он мог с двух нот угадать любую оперу Пуччини, Моцарта, Верди. Он объяснял коренным московским таксистам, как проехать на ту или иную улицу. Он точно знал, сколько фуэте должна исполнить балерина, скажем, во четвертом акте балета «Дон Кихот». Так, однажды во время одного спектакля он заметил, что балерина исполнила менее 32 вращений. Не выдержав, он крикнул: «Халтура!». Охрана театра вывела его из зала, но, узнав причину его поведения, отпустила. Есть одна очень интересная история касательно авторитета Гаги Габрилиана. В 2019 году в диаспоре, в армянской диаспоре, мы организовали совместно с отцом и с нашей командой интеллектуальную игру. Участники были в основном армяне. Мне, как редактору вопросов, постоянно приходилось спорить. И была команда, состоящая из очень близких знакомых Гаги Габрилиана. Они спорили на каждый вопрос. Они говорили: «Мы тебе не верим. Это так, мы правы, проверь еще раз». На что я решил перейти на тяжелую артиллерию. Вот опять звучит следующий вопрос. Опять они со мной спорят, что нет, мы ответили правильно. Я говорю: «Слушайте, на самом деле я не только пользовался интернетом, я также еще у одного человека данные вопросы проходили редакцию перед тем, как попасть на эту игру». Они мне говорят: «Ну и что это за человек?» Я говорю: «Он стоит сзади вас». Они повернулись, увидели отца, и после этого игра проходила гладко. Вот таким вот авторитетом пользовался Гай Габрилян. Երկու հազար թվականին Մոսկվայում Արա Աբրահամյանի նախաձեռնությամբ ձևավորվեց Ռուսաստանաբնակ հայերի միությունը։ Գլխավոր նպատակը ազգային ներուժի միավորումն էր։ Գագիկը կարծում էր, որ Ռուսաստանում, ուր 2 միլիոնից ավելի հայ է ապրում, նման հասարակական կառույցի գոյությունը պարտադիր է։ Չարենցն ասում էր. «Ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո միասնական ուժի մեջ է»։ Գագիկը մեր ընկերն էր։ Ես կարող եմ ասել, որ ինքը իրոք շատ տաղանդավոր տղա էր։ Ինքը մշակույթի գործով անփոխարինելի էր։ Մենք շատ միջոցառումներ ունեինք, և դա նրան չէ վախացնում։ Ինքը շատ արագ կարողանում էր կազմակերպել, ինքը և լավ մենեջեր էր։ Գագիկը հենց այն մարդն էր, որը կարողացավ Ռուսաստանում ներկայացնել հայ մշակույթի ամբողջ հարստությունը։ Նրա ունեցած կապերն ու փորձն անհրաժեշտ էին Ռուսաստանի հայերի միությանը։ Քաղաքային վարչության ղեկավար Գեղամ Խալաթյանի նշանակմամբ Գագիկը սկսեց աշխատել միությունում։ Действительно, 10 лет назад, когда мне поручили формировать вот Московское отделение Солидарной России, нужно было комплектовать команду. Вот одним из первых, на кого мой взгляд остановился, это Гарри. И год целый я за ним ходил, год целый я его уговаривал, и наконец своего добился. И вот то, что на сегодняшний день Солидарной России, вот культурные программы, они очень агрессивные, очень агрессивные. Помню Гагика, когда тоже он принимал участие в организационных моментах, связанных с выставкой в Пушкинском музее. Это была выставка, организованная тоже в 2010 году. Ну, потрясающая, конечно, была выставка. «Два цвета радуги, двух судеб отражения». Вот эти все организационные моменты тоже Гагик взял на себя как представитель Союза армян России. И тоже, в общем, все было сделано с его стороны максимально на высоком уровне.
Մոտ 20 տարի աշխատելով Ռուսաստանի հայերի միությունում, Գագիկը դարձավ կազմակերպության մշակութային քաղաքականության ինքնատիպ հիմնասյունը։ Միությունում գործը երում էր համերգներ, միջոցառումներ, գրքի շնորհանդեսներ, եւ այդ ամենը համակարգում էր Գագիկը։ Всегда работает с народом. Он не чиновник в кабинете. Он все время общается активно с народом. Его контингент народ, он и действительно народный Гагик. Ты народный, ты всенародный. Կոնստանտին Գարիևիչ Օրբելյանի ու Գագիկի միջև ծնվեց ստեղծագործական եւ միջանձնական ամուր ընկերություն, որը տևեց երկար տարիներ։ 1991-ից 2010 թվականներին ղեկավարելով Ռուսաստանի պետական կամերային նվագախումբը, Օրբելյանը մշտապես ելույթ էր ունենում Գաբրիելյանի կազմակերպած մեծ համերգների ժամանակ։ Կոնստանտինը այնպեսի բաներ էր ասում Գագիկի համար, որ երկրորդը չկա ստավոցոր Գագիկը։ 2016 թվականին Կոնստանտին Օրբելյանին նշանակեցին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի գեղարվեստական ղեկավար, ապա տնորեն։ Նա առանց երկմտելու գեղարվեստական ղեկավարի խորհրդական նշանակեց Գագիկ Գաբրիելյանին։ Այդ լուրը Գագիկին շատ ուրախացրեց։ Նա սկսեց իր աշխատանքը հարազատ օպերային թատրոնում, որի մասին ամեն ինչ գիտեր, տպավորություն էր, որ նա ապրում է Հայաստանի օպերային թատրոնով։ С Гагиком Вагаршаковичем Габрилианом мы познакомились в 2014 году. Тогда я работал генеральным продюсером нашего оперного театра. Когда я уже создал с Герамом Григоряном нашу молодежную оперную программу, Гагик Вагаршакович очень поддерживал всех наших молодых. Կոնստանտին Օրբելյանը Գագիկի հետ ընկերությունը բարձր էր գնահատում։ Նրան համարում էր տաղանդավոր մշակութային գործիչ եւ բոլոր խոշոր նախագծերը քննարկում էր նրա հետ։ Խորհրդականի պաշտոնը ստանձնելով, Գագիկն անդադար թատրոնը զարգացնելու նոր ուղիներ էր փնտրում։ Как-то раз Гагик меня спросил: "Ты помнишь детский балет Чиполлино, который по сказке Джани Радари написал Карен Хачатурян?" Конечно. Помню, как 20 лет тому назад мы наших детей водили на этот спектакль. Гагик ответил: "Ну вот, теперь надо сделать так, чтобы армянские дети тоже имели возможность посмотреть этот балет". Композитор Карен Хачатуряни Чиполлино ներկայացումը Հայաստանում երբեք չէր ցուցադրվել։ Կոնստանտին Օրբելյանը ողջունեց Գագիկի մտահղացումը։ Շուտով Երևանյան թատրոնը ռուսական մեծ թատրոնից ձեռք բերեց ներկայացումն ամբողջությամբ, գունավոր զգեստներով եւ ձևավորումով հանդերձ։ Как говорил сам Константин Орбелян, без него не было бы балета Чиполлино, который с таким большим триумфом прошел у нас в театре. Без него, наверное, не было бы и оперы «Манон», которая в рамках франкофонии прошла у нас в театре. Երկու հազար 18 թվականին 60 տարվա դադարից հետո մեծ թատրոնի բեմ վերադարձավ Արամ Խաչատրյանի «Գայանե» բալետը։ Օրբելյանի խոսքով այդ գործում Գագիկը կազմակերպչական լուրջ ներդրում ունեցավ։ Կոնստանտին Գարիևիչը մի առիթով ասել է, որտեղ Գագիկն է, այնտեղ հաջողությունն է տիրում։ Թորնիկի Միքայելի ծնունդը մեծ ուրախություն բերեց Գագիկի ընտանիք։ Ծնված օրվանից պապիկը երգում էր նրա համար, որպեսզի արվեստի հանդեպ սեր արթնացնի։ Գագիկը սիրում էր երիտասարդներին, նա օգնում էր բոլոր սկսնակ տաղանդավոր երաժիշտներին, խորհուրդներում շռայլ էր։ Անցան տարիներ, եւ այդ երիտասարդ արտիստները հայտնվեցին միջազգային մեծ բեմերում. Տիգրան Սարգսյանը, Սերգեյ Սմբատյանը, Հայկ Կազազյանը,
Արամ Քրիստյանը, Նարեկ Հախնազարյանը և շատ ուրիշներ։ Он очень тепло общался с командой оркестра, что мне было вдвойне приятно, поскольку как бы оркестр мое детище, и его трепетное отношение к нашей команде. Москвою, мер болор харшири дутума, кетнох, эвиаганасов анц. Միշտ հայ արտիստները, երբ որ հայտնվում էին Մոսկվայում կամ Ռուսաստանում, միշտ Գագիկ Գաբրելյանը իր կողքն էր լինում. Мы знали, что в Москве есть человек, тот, который всегда нас поддерживает, есть друг оркестра. Երբեք չէր զլանում. Գագիկ Գաբրելյանը թալիսմանի նման իմ կողքն էր, որ գնում էի Ռուսաստան, ինքը ասենք մի օր ուշանում էր կամ չկար, ոնց որ մի բան պակաս լիներ եւ ստացված չլիներ. Он был человек высшего класса. Գագիկի սերն արվեստի հանդեպ մեծ էր, իսկ հայրենիքի հանդեպ սերը անսահման. Человек, который любил свой народ, любил историю своего народа, он любил культуру, язык, но вместе с этим понимал, что это взаимосвязано с русской культурой. Միշտ կապված էր Հայաստանի հետ. Բացարիք անձնավորություն էր, շատ բացարիք. Նվիրված Հայաստանի համար, բոլոր տեսակի հարցերի համար. Այսինքն անձնավորություններ, որ հիմա դեղը գրավող չկա. Он, конечно, способствовал еще очень важному делу, я так думаю, объединять. Вот, вы знаете, мы страдаем больше всего от того, что мы разобщены. Вот есть люди, которые умеют людей собирать, людей как бы вокруг какой-то идеи сплачивать, вокруг какого-то дела. И это дело, конечно, выигрывает, потому что только такой подход может обеспечить успех того или иного мероприятия. Кажется, что на цанвацер хай мшакуйтин цараелу хамар. Мшакуйти мшакер. Конечно, тот патриотизм, который был свойственен Гагику Габрелиану, это то, что текло в его крови. И это был не псевдопатриотизм, это была настоящая любовь к своей родине. Все он сделал для народа. Ну реально, вот это не пафосные слова какие-то. Он работал на свой народ. Я не думаю, что так много армян есть среди нас, которые делали так много для народа, для, понимаете, показать лицо народа. С каждым, кто с ним хоть раз встречался, оставлен этот самый добрый след Гагика Габрелиана. Миссия Гагика заключалась в том, чтобы с помощью культуры достичь для людей мира и гармонии. И это у него получилось. Он стал проповедником культуры и особенно армянской культуры. Душа Гагика пела оду к радости Бетховена, оду радости Хачатуряна. И этот фильм – ода Гагику. Ցնծություն, աներկրային կիզիչ կրակ, դրախտային ոգին սլացավ դեպի մեզ, քեզնով արփած մենք մտանք քո լուսավոր տաճար, թշնամանքով բաժանվածներին դու մտերմացնում ես առանց ջանքի, որտեղ դու տարածես թևերդ, մարդիկ միմյանց եղբայր կկոչեն։